Հավատում եմ երկար չէր կարող տևել, որովհետև ասացի իմ դիրքորոշումը, ինչ որ ես ասել եմ հրապարակային, նույնն ասացի վարչապետին, որ այսօր այս իրավիճակից երկիրը հանելու համար անհրաժեշտ է իր հրաժարականը, միայն ելքը դա է։ Իսկ ասենք խորհրդանական ընտրությունների համար հարց առաջանալու, ասեմ այդ դեպքում պետք է դուք չլինեք ժամանակավոր պաշտոնակատար։ Եթե դա երբ որ ընդունելի կլի, մնացածի մասին կբանալ։ Ես կամ գակի։ Իմ դիրքորոշումը չի փոխվել։ Ցանկացելը հանդիպել, ես չեմ մերժել, հանդիպել եմ։ Ինչ որ հրապարակային ասված եղել, ես անձամբ իրեն երեսին եմ ասել, որ այսօր ինչ որ ասեմ հրապարակային, ասում եմ անձամբ իրեն, այսօր ստեղծված իրավիճակը երկում, ինչ որ իրավիճակ ստեղծվելա, դրան դուս գալու միայն հիմնական ելքը իր հրաժարականն է, վարկյան շուտ։ Հասկանալի է, խորհրդանական ընտրություններ գնալու համար ինքը պետք է ժամանակավոր պաշտոնակատար չլինի։ Եթե դա ընդունել է, կասենք մնացած խոսակցություն։